Մի դեմքից մյուսն են անցնում, ամեն մեկի մոտավոր տարիքն են որոշում, դիմագծերն են ուսումնասիրում, մեծերի ու փոքրերի մեջ են փնտրում, չեն գտնում։ Հերմես Բերթա եւ Արես Թադևոսյանները Հայոց ցեղասպանության թանգարանի ցուցադրության հայ որբերին նվիրված հատվածում միանման հագնված երեխաների խմբանկարներում փորձում են իրենց հորը գտնել։ Մի վաղ լուսանկար են գտնում, այս մեկում հաստատ գիտեն ով է։ Մանկատանը եղբայրացած Հարություն Ալբոյաջյանի ու Թորոս Թադևոսյանի լուսանկարն է, որ արվել է 1919 թվականին Հալեպի հայկական եկեղեցու բակում։ Թորոսն այստեղ 13 տարեկան է։ Հայրս մահացել է 97 թվականի մայիսի 5-ին, արդեն 91 տարեկան հասակում, ինքը ծնված եղել 6 թվականից ծնված եղել, բայց ինքը իր ծննդյան օրը չգիտեր, չուներ, որ մենք այդ օրը ինչ-որ մի օր նշենք հորս ծնունդը։ 1906 թվականին Գյուրինում ծնված երեխային տատը գյուղի Սուրբ Թորոս եկեղեցու պատվին Թորոս է անվանել, ջուլհակագործների ընտանիք է եղել։ Գյուրինը պատմական Սեբաստիայի Գյուրին գավառակի կենտրոնն էր, որտեղ ապրող հազարավոր հայեր 1915 թվականին կոտորվել են։ Թորոսը կորցրել է ընտանիքին, ծնողներին, տատիկին, նորածին քրոջն ու փոքր եղբորը։ Հարյուրավոր հայ երեխաների հետ հայտնվել է Բեյրութից 15 կիլոմետր հեռու գտնվող Անթուրայի նորաբաց որբանոցում, որը Ջեմալ Փաշայի հրամանով հատուկ հայ որբերի համար է բացվել։ Նրա կարգադրությամբ թուրք գրող, ֆեմինիստ ու պանթուրքիստ Հալիդե խանումը ստանձնել է հայ երեխաների բռնի կրոնափոխությունն ու թրքացումը։ Չնայած թուրքերի ջանքերին, երեխաներից շատերը թե մայրենի լեզուն են պահպանել, թե կրոնը։ Փոքր երեխա են եղել, բոլորին անունները փոխել են, հորս անունը Ահմեդ են դրել թուրքական, մյուսին այնպես հանգարց որ մեկը մեկին հայկական անունով դիմեր, ծեզու ջարդ, շատ խիստ ձևով են ծեզել ջարդել, թուրքացել են, էլի։ Հայրս ասում է, գնում ենք մի հատ բադի անգյուն, ուզվում եմ, կներեք, մի հատ բադի անգյուն, գնում է, որ հայրը խոսա չմոռանա։ Ցուցադրության մեջ ներառված մի քանի լուսանկարներ ներկայացնում են բռնի կրոնափոխության ու թրքացման մի քանի տարվա պատմություն։ Գյուրինցի Գառնիկ Բանյանը եւ Հարություն Ալբոյաջյանը հրապարակել են իրենց հուշերը, իսկ Թորոս Թադևոսյանի ձեռագիր գրառումների մի մասը եւ որոշ լուսանկարներ զավակները հանձնել են Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտին։ Իրենք չեն կարողացել ձեռագիրը կարդալ։ Արես Թադևոսյանը հորը ձայնագրել է, Թորոսը պատմել է գաղթի ճանապարհի, Անթուրայի որբանոցում կրած տանջանքների ու հետագայում ամերիկյան մանկատանը հայտնվելու մասին։ Այդ հուշերը Հայոց ցեղասպանության ծրագրված լինելու մասին ականատեսի եւ վերապրածի վկայություններ են։ Հերս շատ գոյ ամերիկական որբանոցից, շատ գոյ, հետո պատմում էր էլի, այդ թուրքական որբանոցից Դե պատմել է ճիշտ դաժան են վարվե արգիրեր են հայրեն խոսել, ինքը ձևացել է, որ համր է, որ համրը չի կարող խոսել, բայց դա հասկացել են, բաժել են, որ ասում են, սիսերն ու կարողը բան է ոչ թե քայլել, այլ չոքել վրեն, որ հայրեն է խոսած է, անգյուն են բաները, անգյունում է Սիսերու կարող են լծել, չոքեցնել են տվել վրեն, լրիվ մտնում էր ոսկորներին արտե ցավը։ Նվիրաբերվող նյութերի մեջ էր նաև Սալոնիկում ստացած գյուղատնտեսի դիպլոմը, սիրիական հրակեզ անապատներում կիսամերկ ու անոթի թափառող երեխաների մասին գրած բանաստեղծությունը։ Բերթա Թադևոսյանը թանգարանի ժամանակավոր ցուցադրության մեջ գտնում է ամերիկյան որբանոցի ուսուցչուհուն Բերթա Մորլիին, որը Թորոսին ու էլի 10 որբերի որդեգրել ու խնամել է։ Նրա պատվին է հայրը իր անունը Բերթա դրել։ Համ ուսուցչուհի եղել, համ իրանց խնամակալը։ Ինքը հավաքել է 16 տղայի, որին իրան թույրն է, բոլորը կրտված, խելացի, լավ ընտանիքները երեխաներն եղել, փոքր հասակին, 10-12 տարեկան, մինչև մեծացրել է, մինչև Սալոնիկ գնացել է հետները, մինչև 25 թվականի նոյեմբերին նոր իրանք եկել են Բերթա Մորլին գնացել է Ֆրեզնո, իրանք եկել են Հայաստան։ Մեծ պապիկի մասին պատմությունը պահպանելու, նրա երազանքները իրականացնելու մասին Ծոռնիկը 16-ամյա Սարոն է պատմում։
Մեծ պապիկիս երազանքն է եղել, որ իր թորների մեջ լինեն դիվանագետներ, բայց ափսոս այդ իր ցանկությունը չի կատարվել ու ես հիմա կատարելու եմ իր ցանկությունը, ես ծոռն եմ ու դառնալու եմ դիվանագետ։ Երազանքս է, եթե ոչ ամբողջ Արևմտյան Հայաստանը, ապա գոնե Արարատը, Սուրմալուի գավառն ու Անին տեսնել Հայաստանի կազմում։ Հերմինե Հակոբյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։